Ստեփան Շահումյանի անվան մարզադաշտում օգոստոսի 8-ին մեկնարկած մանկապատանեկան ֆուտբոլի հանրապետական առաջնության վերջին հանդիպումն է։ Եզրափակիչ պայքարը ենթախմբերում առաջատար ճանաչված թիմերի միջև է։ Մրցակիցները Ստեփանակերտ 1 եւ Ասկերանի թիմերն են։ 20 րոպեանոց առաջին խաղակեսում առավել ակտիվ գործեցին տանտերերը, ընդմիջման գնացին 4-1 հաշվով, բայց ահա երկրորդ խաղակեսում ազիճում խաղ ցուցադրեցին Ասկերանի թիմի պատանիները, հաշվի տարբերությունը կրճատելով եւս 2 գնդակով։ Այսպիսով ֆուտբոլային պայքարը լավագույնների միջև ավարտվեց 4-3 հաշվով հոգու Ստեփանակերտցիների։ Հիանալի պայքար, բոլորն էլ լավ են խաղում եւ հաղթեց ուժեղագույնը։ Մենք հասանք պոլոֆինալ միայն, ֆինալ միայն մեր մարզի շնորհիվ, ընկեր Շամյանի։ Մենք շատ ենք չարչարվել սրա համար եւ շնորհակալ ենք նրան։ Ամեն դեպքում երկոտն էլ չի վատեղ։ Մանկապատանեկան ֆուտբոլի հանրապետական առաջնությանը մասնակցած 8 թիմերից վաստակած միավորների հանրագումարով մրցանակների են արժանանում 3 ուժեղագույների անդամները։ Առաջին պատվավոր հորիզոնականում Ստեփանակերտ 1 թիմի ֆուտբոլիստներն են, երկրորդ մրցանակային հարթակը նվաճել են ասկերանցիները, իսկ երրորդ տեղը զբաղեցրին մայրաքաղաքի երկրորդ թիմի տղաները։ 1 հաղթանակ, 2-ը ոչ ոքի, 1 պարտություն եւ 5-րդ խաղը, որը հաղթեցինք 6-3 հաշվով։ Իհարկե մենք ավելին էինք ձգտում, բայց խաղը շատ դժվարին խաղ ստացվեց, որովհետեւ մրցակիցը նույնպես շատ ուժեղ էր, պաշտպանությունում 3-րդ տեղը մեզ, չեմ ասում, գողացնում է, բայց նույնպես ոչ։ Առաջնության կազմակերպիչները խրախուսական պարգևներ են նախատեսել նաև անհատական կարգերում։ Մրցանակ են ստանում պայքարում լավագույնը ճանաչված հարձակվողը, պաշտպանը, դարպասապահն ու կիսապաշտպանը։ Ֆուտբոլային այս մրցապայքարը 15 և ցածր տարիքայիների միջև էր։ Այն միտված էր ոչ միայն ֆուտբոլիստների մարզավիճակի բարելավմանը, այլև լավագույն մարզիկներով մանկապատանեկան հավաքականի համալրմանը։ Ինչ նպատակներ դրել էինք առաջնության առջև, այդ նպատակները մենք հասանք։ Մրցաշարը անցավ շատ բարձր մակարդակով։ Թիմերը պայքարում էին, ինձ առանձնապես զարմացրեց Ասկերանի թիմը, մարզիչ Հայկ Շահումյանի թիմը, որոնք ունենալով դաշտ, բարձր դաշտի գործոնակա, Ասկերանում կար լավ կառուցած դաշտ հարթ, իրանք շրջանների թիմերից ավելի լավ մասնակցեցին եւ զբաղեցրին արժանի երկրորդ տեղը։ Գենադի Երեմյան, Աշոտ Գասպարյան, օր